Դարին 270 միլիոն թայ գզախվի Ավստրալիա մեջ։ Ռեգանտյա մեջ ինքը շատ բարձ ճաշմն է։ Եվ հարցումը միշտ ադեմ, որ համով թայը ինչ է։ Մեր դպատակը ճիշտ ադ է, պիտի երթանք և դեսնենք Սիդնիի ամենեն համով թայը ուր է։ Գերտամ ներսը խոհարարը մեկ ադ նոբելի մրցանակ ու դուդամիրը։ Ամեն պայերը կերնեք կատեգորի են, իսկաս պայեր դարպեր կատեգորի են մեջ են։ Սիդնի են մեկ ժամ չէ, երկու ժամ կկշես, աս պային ամար միա։ Գարձեմ 15 տեսակ ճաշ կերանք, միան մեկ տեսակ ճաշի էպիսոդ չէ ասի, 15 տեսակ ճաշի էպիսոդի։ Գարձեմ այսօր հետաքին չէ պայ օվերդոզ վիտեմ։ Բարևսերներ, հուսամ բոլոր ուրախ որ ուրախ ժամանակ կանցնեք, ցեզի հետ մեհերն է, և շատ ճանգալ եմ, որ հաշանելը գիտեք, այսօրվա էպիսոդը պայերու մասին է։ Պիտի երթանք, Սիդնիի մեջ բդույթներ պիտի ունենք և դեսնենք ամենեն համով պայը Սիդնիի մեջ ուր կգտնվի։ Առաջին փուրը, որ պիտի երթանք, Սիդնիի ամենեն հին պայի փուրերն է։ Քոլարոյի շրջանն է, Northern Beaches, 1948-ի վեր համով պայեր գշին է, 1948-ի վեր, ամենեն հին փուրերն է, որ պայ գշին է, դարիները ի վեր, իրենց նույն քուալիտին բահածեն, հաճախորդները բահածեն, անունը բահածեն, upper crust փուրն է ուրեմն։ Ինքը պայի 3 բաժիններ են միան, վարի ատ ամանը գա, խմորեղենը, որ թարթի ամանի պես է, բնագի պես է, գա վրայի ատ ֆլեյքի բաժինը, որ pastry, puff pastry է ընդհանրապես, և գա միջուկը, անշուշտ այն մեկ կաֆե, այն մեկ փուր, միջուկը պատրաստելու մեջ շատ կրիեյտիվ գլա, շատ մեծ ստեղծագործություններ գտնանում են, և աս հայրակերի մեջ փորձեմ տարբեր տեսակի միջուկներով բուրեր երթալ, և հարցումը միշտ ասեմ, որ համով թայը ինչ է, վարի ամանի բաժինն է, միջուկն է, վրայի պաֆ պեստրին է, ինչ կսեք դուք, վարը կոմենտներում մեջ գրեցեք։ Լավ, հիմա մենք ասանք Քոլորոյի շրջանը, և կմոտենանք մեր առաջին փուրը, թե ներդեպս տեսնեք որ չափ կարգը, երթանք արդի գնանք և համտեսենք աս պայը, ներսը համով բադարգա ուրեմն։ Արդեն աս կաֆեին, աս փուրին մրցանակները, դիտվոցները, սանք դոկտորի վկայականներու պես շարված են, 1948-ի վեր աս համով հոսը, 1948, քանի գնե, երկար ժամանակի է վեր հոսը։ Լավ գետերը մեկ աս կաֆեին, որ գրնաս առնել պայերը և 5 վարգան մկալել և արդեն ձովեզերքն ես, խենտանալիք օդ, քեղեցիկ օդ, և ձովին հոդնավորքոր արդեն գարձեմ կեզ ավելի գանոթեցն է։ Մի քանի պայեր արինք, դեսագավոր պայեր ունի, Singapore curry, Mexican, butter chicken, սկսինք առաջինով, chicken, avocado and brie cheese։ Լավ, միջուկը շատ շատ համով է, գրնամսել, որ վարի բնագը ատ ամանը որ գա, աչաբալ գարակով ձեպված չէ, բայց պապուգ է, ասանք crispy, միջուկը շատ համով է, չիկնովը սկսանք ընդհանրապես պետք է միսով սկսենք, բայց չիկնն ալ շատ շատ համով է, սոսը համով է, իսկ վրայի պաֆ պեստրին, որ տրված է, հադուկ է, դարպերը քիչ մհամը, ասի ամենեն շատ զախված պայերեն է աս խանութի մեջ, շատ համով է։ Լավ, անցնենք երկրորդին, ուրեմն Մեքսիկան է, մեջը միս կա, սպայսի սոսը գա և ռեդ բինս ալ գա, ասենք թակոյի խառնուրդն է, ամեն պայերը գսկաս նույն ձևով են, նորեն վարի ամանը որ գա, նույն տեսակ պապուգություն ունի, բայց միջուկը աս խանութին կարծես միջուկն է, որ իրեն անունը դված է, քանի որ ճիշտ մեքսիկական ճաշի կնմանի, պայի մեջ կուտեսկոր, ավստրալիական պայի մեջ մեքսիկական ճաշ կուտեսկոր, իսկ վրան ալ բանիր, հալած բանիրն ալ գա վրան, վահ, պերնիտ մեջ ասանք համերու պարադոնը գլլա, Mexican beef pie, շատ ամով, շատ շատ ամով, անշուշ գծուի, անոնք որոնք սպայսիկը սիրեն, համարման թող կանեն փորձեն, անցնենք երրորդ պային, ասի բիֆ ըն բուրգանդի, մեծ միսի գդորներ գան, ադի լավ է, պայի մեջ ադի լավ է միշտ, շատ մեծ ձերկը խա, պային ընդհանուր համով գամ ոչը լալուն, վրայի պաֆ պեստրին ես ասխանութի մեջ շատ սիրեցի, իսկ միջուկը բիֆ ըն բուրգանդին գսեմ, որ ատ մեծ միսի գդորները, որ պերնդ մեջ ուկան խմորով, շատ ավոր է։ Եվ չորորդը, Սինգապոր քարի, նորեն գսկան, որ քիչ մգծու պիտի լա, քարիով է, գծու չէ, շատ Սինգապորգի իշեցն է, մինստ միտ է, աշուշ պայերուն ատ կատեգորիներն ալ պետք է նալ ալսեմ, որ
մինս միտի ձեզված միսի կատեգորինգա ստեյքով կամ գդոր միսերով գա եւ անշուշտ հավի կատեգորինգա վիգան վեջտերիան բաժիններն ալ կան բաժիններն շատ չմոդեցա լավ գիտեմ մեկը որ միջուկը հարուստ է շատ է ամեն մեկ բադար որ գառնես խմորին համը փային համը եւ միջուկին համը բոլորը փերանք մեջն է անշուշտ կաֆեն որում դա ասի ամենն լավոր 4 սպայերը գուսան եւ 4 սպայերը արի իրավեսալ they don't disappoint շատ շատ ամով են շատ առաջին փուրը upper crust շատ ամով էր միջուկները շատ ջոխ են շատ հարուստ են եւ շատ ամով են խմորն ալ բավական փափուկ է եւ ամբողջ չփերնիկ մեջ հալելով ասենք ընտանալի դսկացում մնաց գեղեցիկ զովինքով շանագենք դեպի աշոտ կաֆե հիմա սիդնի ամենն հրճագավոր եւ գրեթ ամենն հին կաֆեներն մեկը link harris cafe 1938-ի վեր այս խանութը հրճագավոր է իր դեսագավոր փայերով այսօր կանք եւ համտեսենք որ մեկ փայերը այս շրջանի մեջ շատ համով է լավ գրանջամ այս կաֆեն քիչ մը զարմացուցին զիվորով է դե բիրբադին վրա ինչ արտիստներ ինչ արվեստագետներ եկած եւ աս կաֆեն իրենց փայը գերած են ուրեմն երկու տեսակ փայ մի դիպորսեմ այսօր beef bacon and cheese առաջինը սպայն է իսկ այս խանութին հրճագավոր tiger pie Tiger pie bars beef pie ne, բայց վրան գուկա խաշված կետնախնձով, խաշված ոլորնով, փիզ եւ միսի սոսով, meat gravy։ Ասալ մեջ չա դեղեր կամ որ խաշված կետնախնձը փիզը վրան գտնեն, աս խանութը արդարձը 1 level ավելի բարձրացած է, վրան gravy-ով, ոլորնալ, փիզնալ մեշտ եղած։ Աշուտ սկսենք ապե։ Առաջին բադարը ամեն բոլորնի բադարը եղավ եւ շատ ծեծված, շատ սոֆտ եւ մեջ համով համանալ դեր։ Ասպայը միսի գդորներով է շատ սոֆտի, միս լուչե եւ մեջը միջուկը բավական հարուստ է, արագ միսկա։ Սոսը մալ համով է եւ դուրսի գրեյվին, մեջի գրեյվին է սոսն են խառնված, շատ համով համոդված է։ Ռեգանջա մեջ չեմ սկարգոր, որ ճիշտ հայ գտեմ որ խմորին համը կրետը չի գա, շատ որ կետնախնձորը եւ գրեյվին խմորը կրետը ոչնչացուցած են, կրետը խմոր չգա վրան։ Դա մեմ մի սպայն անցնենք, որ գարձեմ իրական փայի սկացումը գուդա, քանի որ բրնելով գուդես, ոչ թե կարբադրակավով։ Եթե բրնած ծևես արդեն, հայտնի է բարի ամանը որչա փափուկ է, լսկամ մեջը միջուկը գսկամ լեցուն է, փափուկ է բարի խմորը, ասան գարձր չէ, նայն կամ ինչպես ու դուլա։ Մեջը միսը համով միս է։ Համեմները որ գա, փափուկությունը որ գա, եւ լավ եփած, լավ համեմված, մեջը գրեյվին որ գա, քենթանալիք է։ Իսկ վրայի կրաստը որ գա, չիզով, բեյքնով է։ Անալ դարբեր համը դված է դարբեր, ասենք դայմենշն մը դված է սպային։ Տոմատո սոսով, չեմ զարմանա ինչու համար աս կաֆեն, այդ շաքրչագավոր ասպայերով։ Լավ գարզեմ այսօրվա հետաքրքիր մեջը pie overdose with them բայց դագավին համով դերգամ դագավին կան շարունակեն երթանք լավ իմանենք central coast ենք the entrance շրջանը զովեզերիա քերեցիկ շրջանն է շատ համով փայի ճաշարան մը գա, քենտրալի ռևյուներ ունի 4.8 star Google-ին վրա 500 plus reviews, Ken's Humble Pie Shop, դստիկ ճաշարան մն է, բայց փայերը շատ-շատ համով են ոս, Central Coast-ի մեջ number 1 շատ է, քանի մդարիներ, պետք է մտենք եւ անպայման փորձենք։ Ուրեմն ամենն popular-ը աշխանութի մեջ cheese and bacon։ Աշխանութը ուրեմն նոր է 1 level արջև դարած է եւ վրան ունի բարս crust-ը, վրան ունի cheese եւ bacon crust։ Նոր փամը։ Արդեն շատ փափուկ է, վրան puff pastry-ն բավական փխրուն crispy։ Վրայի puff pastry-ն, որ cheese եւ bacon-ը վրան դարբեր dimension-ը դված են աշխանի։ Աշուշ մեկ պայ բավարար չէ։ Ան ասպայ է, ստեյք և քիդնի, գարժե փորձել։ Որովհետև
Գրնաց շատ բաներ էստեղ ձախորձել աս պայերով, classic meat pie, բայց mashy, but potato-ն, խաշված կետնը խմսորը, որոն տարած վրան ուկնեն, աս իր հետ ուկը։ Հանանք որ գսրենք կետնը խմսորը վրան, գարձեմ լավ օպշուն մնեք, անե որ գրնաց պրնելով ու դել, ընդհարաբես խաշված կետնը խմսորը մեշին, որ կտրվի վրան, գրնաց բարձ սոսով ալարնել, շատ պրնելով չես կնարդել, պետք է որ սեղանի վրա բնագի մեջ ուդոս, այդ ասիկա լավ օպշուն մնեք. Մեր մնալ չիկնով փորձենք, չիկնով և ջերմակ սոսով. Խմորը շատ համով է, շատ պխրուն, դարբեր, ասանք անուշ համը դված է, խրտին պամը չէ, երբերեք լերներ են, բայց եթե ճիշտ եղած էլ լա, չէ համով լա։ Գշվարիս աս համով հայրենը դո թեր ավելի լավը ինչ պիտել լա, բայց կա գա, եգեք, եգեք, դանիմ սեզ եգեք։ Ուրեմն սերներ, այժմ Գլենորի շրջանն ենք մենք, Գլենորին Սիդնիին մոտ 1 ժամ կամ 1 ժամ քառորդ այդպես հեռու է եւ ունի շատ-շատ համով փայի ճաշարան մը, որ սերվություն այս փուրը վերջին 3 տարիներուն Ավստրալիո ամենեն համով փուրի մրցանակը շատ է։ Շատ-շատ խենթանալիք փայեր ունի, դեսակ-դեսակ փայեր, մեջը դարբեր միջուկներով, միսով, հավով, բարձմիան փանչարեղեններով եւ շատ մը սոսերով, ինչեր քարի սոսով իր սիգնեչեր ամենեն համով փայն է, որ մինագատ փայը շատ մրցանակներ շահած է։ Ներսը ունի ոչ միան փայ, ունին գարգանտակներ, ունին դեղական մեղր, շատ մ ուրիշ խմորեղեններ, որ փոսպուրը պատրաստվի եւ իրավես, երբ որ աս փայը գուտեք, չեմ կարծել մեկադալ ուրիշ շաշանան փայ գուզեք դել։ Սկսենք։ Ամենեն բարձոնա չիքը։ Signature pie, beef award winning, ամենեն բարձը, ամենեն աշանը գնամսել, բայց շատ մրցանակներ շահած փայը։ Չեմ զարմանալ ինչու համար աշա մրցանակներ շահած է, փային բարագությունը, համով լալը եւ մանավանդ միջուկը, միսը եւ ածսոսը որ գա, շատ շատ խենթանալի է շատ։ Լավ, last but not least, curry pie, ամենեն համով փայերը, որ միակ ասպայը արդեն իրենց աժաշարանին շատ ուսած է շատ ու մրցանակներ, վրանգա խաշված կետնախմսորը, պիզ և գրեյվին։ Իսկ ամուշ իրնալա, Սիդնիին մեկ ժամ չէ, երկու ժամա կտուշես ասպային ամարմի է, դրաբես կսեմ, ադ խարնուրդը որ գա հնդկական համին և դեղական ավստրալիական համին շատ շատ համով է շատ։ Խենթանալիք է, խենթանալիք։ Լավ, մեր հայտակրը գշարնագենք, հիմա Սիդնի ամենեն այկն կաֆեները մեկն ենք, Սարի Հիլզի Բրկ Սթրիթ կաֆե, որ իր պայերով շատ-շատ հրճագավոր է։ Այս կաֆեն 8 կամ 9 տարբեր ճաշարաններ ունի Սիդնի մեջ, շատ-շատ հրճագավոր է իր պայերով։ Այսօր Սարի Հիլզեն երկու փաբի փորձեմ եւ հարամատայինալ մի քանի փայեր փորձեցի ու զմանոն քալքիչերով ծսեմ։ Առաջին փայը, ասկասենք beef brisket and red wine։ Ավարաչի մեկ բան ասեմ, փայն համար ամենեն կարևոր գետերն մեկը գարակով աս ամանը բաթերի ֆլեյքերն է եւ միջուկը։ Գարձեմ առաջին բադարես, աս փայ հատ երկուքն էլ ունի։ Բրնացևը սայտնի է որջա պապուգ է, իսկ մեջի միջուգը միան մեկ բադարը ուզես կիտնալու երբ նում պայ է լավ եգան ուչու մեկ բադարը։ Միջուգը շատ շատ առատ է, պապուգ է ամեն պաժինները, բարի ամանի պաժինը, վրայի պավ պեստրին պարագ է, իսկ միջուգին առատ լալը չեմ դեր որջա պետք է սնեմ արդեն։ Չեմ դեռ տասանք համով փայ գերեն եմ, շատ փայեր փորձեցի այս էպիսոդի մեջը, շատ-շատ եղե, բայց ասիկա it stands out, շատ-շատ համով է, բաթերի աս ֆլեյքը լալ արդեն համով պամմն է, պապուգ է, ձանար չէ, իսկ միջուկը շատ արադ է, շատ լեցուն է։ Լավ, մեմը աս մեկ կոմ տնենք և հաջորդ պային անցնենք, մեմն ալ չիկնով փորձենք, կանե որ չիկնն ալ ոս աս կաֆեն բավական համով է։
ուրեմն հավը, սոսը, գարնփանջարեղեններ կամ փիզ, բոլորն գարձեմ սպինեչ եւ աս խանութին մեկ լավ բանը գսկամ, որ աս վարի բաժինը ինչ ֆլեկի է, ինչ կարակով է, շատ ամով է, իսկ միջուկն էլ շատ արադ է։ Համով այն չեն հայտնի գլա, բուդես եւ երեսիս վրա ժվիտ մուկ կամինակը։ Wow, wow, wow. Գարտասը որ աս կաֆեն քուքինգի դասերալ ուտա, եփելու դասերալ ուտա։ Ներս միան կաֆե չի, ներս համալսարան է։ Կմտնես եւ խոհարար փոսելես։ Ես ոսի մագազին վերջին ճաշարանն է, որ փացին Փարամաթայի մեջ եւ նորեն բավական մարդ կար։ Աս սոսեջրոլը ուզեց փորձել, որովհետեւ pork and fennel sausage եւ Սիդնեի number 1 sausage roll-ն է։ Արդեն երբ որ բռնած եմ, գսկաս ինչպես խմորը եւ այդ sausage roll-ին միջուկը, գսկաս ինչպես համով բանը երեսը դիժե բդագոր։ Մենք փորձենք։ Փանելը անոնք որոնք չեն գիտեր, ասանք իչ մը կարդմամի հելի համն է որ ուտա։ Շատ համով սոսեջոլ մնացի։ Շատ-շատ համով։ Մեջը միջուկը որ գա համեմված, իսկ վրայի խմորեղենը որ պատտված է իրեն։ Շատ համով է, շատ թարմ է, կրանչի ասանք texture մնալունի, իսկ միջուկը, wow, միջուկը չլալիք է։ Number 1 sausage roll in Sydney։ Ուրիշ մեկ համով sausage roll-ը, lamb almond harissa-ով, որոնն almond-ով նորեն հադուկ միջուկ մնա։ Ամեն կաֆեներ չունին այս միջուկները, սա sausage roll-ը ըստ կաֆեին մեջ շատ հադուկ են։ Լավ ժամանակ չանցնենք, եւ աս beef brisket pie-ը արնենք, վրան անշուշտ տոմատո սոս։ Արդեն բռնած ծևեն գսկամ աս ամանը հադուկ ծևով եղած է։ Բարգեմ ասանք բամը դեմ չես կնալու դելասի։ Wow. Փերնից մեջ գալի որ միսը, իսկ խմորը այնպես չեմ դեր եթե գերեվի որ կամերայի մեջ, բայց խմորը փարագ է։ Փայի հատ հաստությունը չի գա, գսկաս որ բարձ թեթև խմորով միսը որ գուցես գոր։ Աս փայի շատ ամով փայի, շատ։ Միջուկի ռաբե շատ ամով է միսին, այդ սոսը որ եղած է գարմիր քինիով շատ-շատ համով է։ Ասենք շարփ համ ունի, համեմները ճիշտ չափին են, ոչ ավելորդ աղգուզե, ոչ ավելորդ մյուս տոմատո սոս կուզե, ասիգա ասիգանան կարնես եւ գուդես։ Իսկ վերջին մեր պայը որ գա բիֆ, բիր, բեյքոն and cheesy mash։ Անշուշտ խմորը արդեն հայտնի է, շատ բարակ է պայը, վրան բզդի կրանչի ասենք լեյեր մնալ ունի։ Լավ նայք միջուկ ինչպես է։ Ընդրաբես պայերում վրա գրնաս զադեն մեշ պոտեյտո խաշված հետ նախնցորալ ունենալ։ Ասի ես ազե որ ասկաֆեն ինչու համար ավելորդ լեյեր մը բիդավեցնես պային վրա։ Մենք մեջը գտնենք պոտեյտոն և չիզի պոտեյտո մնե բանիրով է, իսկ միսն ալ գա որ հետը լավ համեմված է, ամոր է, համով է, սոսն ալ համով է, ինչ մասանք լոլիգի չուրով սոս է գարձես եւ տեքստուրը շատ-շատ հաղավոր է։ Խենթանալիք սոսեջ ռոլեր, համով փայեր, շարնագենք հայդարքիրը եւ երթանք մեր աչորդ վայրը։ Լավ սելներ, հիմա մենք Newtown շրջանն ենք Սիդնեի, քաղաքին մոտիկ, գեղեցիկ շրջան մնե, նեղ թաղերով, շատ-շատ ճաշարաններով եւ փայերում է ընդդրդուկը մեզ հոսպերա, որովհետեւ աս կաֆեն դարբեր ուեբսայթներու մեջ միշտ լավագույն փայերու շարքին է։ Շատ համով փայեր ունի, տեսակավոր փայեր ունի, ինչ որ մենյուն գարտացի, պետք է որ մենք մենաս մտնեմ եւ նայեմ այսօրվան փայերը ինչ են եւ մի քանի հատ փորձենք։ Ուրեմն մեր օրդերը եկա, երկու դարբեր փայը պիտի փորձենք։ Մեկը cinnamon lamb, ուրեմն ոչխարի միսով է, բայց cinnamon-ի դարչինի համեմով։ Դեսքը բավական գեղեցիկ է, բավական փափուկ երևի, չեմ գրնարսել, որ գարա կամփոչովին ձեփած է ամանը, բայց կարևոր համն է։ Ավաս բարքեն, չեմ գրնարսել խմորը, ամենեն լավն է, որ գերա, բայց միջուկը շատ անվոր է, շատ-շատ համով է, սոսը
գրեյվին որ գա եւ մեջը կարծես ոչխարի միս եւ թթունի գդորներ կան, ուրիշ փանչարեղեններ կան, ստեղն է կապտտում է։ Ասին ասպն դրդուկի մեջ կսկամ որ կաֆեներ կան, որ խմորի մեջ զորավոր են, լավ են, կաֆեներ կան, որ միջուկը իրենց համար շատ կարևոր եւ շատ լավ է։ Հասկանոտին բարակային միջուկը շատ համով է, ասենք միջերկրական համմնալ գուտագորնձի, քանի որ սոխով կետնախ խնձորի գդորներ կան, թթունի գդորներ կան եւ կարծես ռոզմերիով ալե սինամանի համը չեմ գնարսել զորավոր է, բայց ընդհանուր գրեվին իրապես համով է։ Այս վրակային կարծեմ պետք է թկալ պերեի մեջի միջուկ ուտեի։ Ռեգանտյան մեջ չէի երավագայար, որ բարս պայի էպիսոտ մը ասկեն դարպեր բիդրլար։ Ռեգանտյան մեջ էպիսոտին այունը միան պայ է, բայց գարձեմ 15 տեսակ դարպեր ճաշեր գեր այսօր։ Ինչպեսի ստեղծագործություններ կան, տեսեք աչորդ պայը, վրան պավ պեստրի չի է։ Անոր դե, մարդիկը սազեմ, որ ինչու համար զադեն կետնախնձորը խաշենք տնենք, եկեք պավ պեստրին դեղը միան կետնախնձոր տնենք։ Եվ ասիկա սլո կուկտ ստեյք է, աս պայը։ Ասի դարպեր է, ասի դարպեր է։ Ասիկա ուրեմն ստեյք դայան է անունը, խմորին դեղ երբ որատ կետնախնձորին համը ուկա շատ ամով է, շատ դարպեր է պերնի պեջ համը, ասան գերավագես, որ խմոր բիտքա, պավ պեստրին բիտքա, բայց ավելի փափուկ կետնախնձորով չի զալգա, բաներ ալգա մեջը, եւ գրեյվին շատ համով եղած է, միսի գդորներով է, սլո կուկտ բիֆե, ուրեմն միսը շատ շատ փափուկ է, իսկ վրային ալ հալած կետնախնձորը բաներով, վաո, ասիկա, վաո, ասիկա երտամ ներսը խոհարարը մեկ ատ նոբելի մրցանակ մը գուդամիրը։ Միան եթե բարի աման ալասան գարակով ձեպված եւ ավելի քիչ ավելի փափուկ լար, գարձեմ թիվ 1 փայը ասեր ինձ։ Քանի որ միջուկով եւ վրայ կրաստով ատ սերզակորս սենք կետնախնձորի գդորով ռոզմերիով ալե եւ չիզ, ա Միան ուշադիր պետք է լամ, որ շատ չի խանդավարվիմ եւ ջերմակ տիշերտս չալոնեմ։ Ինձ համար այս էպիսոդը շատ բարձ բիդելար, միան պայրում ասիմ, բայց կարծեմ այսօր մեկ ճաշ չգերանք, այսօր 15 դարպեր ճաշ գերանք, ամեն մեկ պայ դարպեր է, չլալիկ գդոր մնա ասիկը։ Լավ, չեմ կիդեր դագավին իմ տեսակ պայեր բիդուրնենք, աստագան դագավին աղոր դեղերգան, եկեք։ Հայդակիրը պագելու համար համով փորձարությունը բիդունենանք, ասի ինձ համար միան պայուդելը չէ, experience մնե, քանի որ աս պայը շատ հատուկ է սիննի մեջ, ընդհանրապես մեջ բոլոր խանութներն 3-4 անգամ ավելի սուրբ պայ մնե, գազմված է միան պավ պեստրի է, ինչպես որ պասադրա է միշտ պայը ամանով մգրլա, աս պայը միան պավ պեստրի ով է, այժ պավ պեստրին ֆրանսական պավ պեստրի է, ավստրիալական ալիրով, եւ վրան ալ ունի բստիկ փոխերիկ մը, բստիկ փացություն մը, ա փոխերիկը բարավի համար չա, ստերեկ ինչու համար է, որպեսի չիկն գրեգին արնես, եւ վրան բարձ մեջ են Ոչ է արդեն գնայեմ որ ինչպես է ամեն փափ պեստրի եւ վերեն բար եւ քանդնալ որ գա Սիդնի Սարի Հիլզի շրջանն է լոտ պայս շատ համով պայեր ունի շատ համով կրուասաններ ունի շատ համով խմորեղեններ ունի իսկ այս պայը որ գա իրենց ամենն շատ զախված պայն է թեկալ բարակավով պայ պետք է ունենոս պետք է մեկ հատ գրեմ սկսեմ։ Ուրեմն PTV-ը պայն է, PTV-ը որ ֆրանսայան պայն է, եւ ոս ուրեմն մեջը գա Wagyu Miss, եւ մեջը գա Mushroom։ Նրանց մեջ խմորեղենը որ գա սփափ պեստրին գործված է ամեն լեյերներով, ամեն հարգերով, ինքը պայ չի եղած այլևս ասի, անուշեղ են հրացել։ Աս պայը սովորական պայը չէ, որ ամեն պայերը կենեք կատեգորի են, իսկ աս պայը դարպեր կատեգորիին մեջ է։ Համը որգը արդեն սկաս որոս ընկլակժրի համով միջուկ մնիս մը ուրեսուր։ Գարձեմ հայդակիրը հոս պետք ավարդեմ ասկյավիլի մագարտակ չեմ գրնար պարսասնել պայը,
քենտանալիկ փորձարություն մներ, քենտանալիկ էպիզոդ մներ, դարբեր փայեր, որ գրասը ինչպես որսի, ամեն փայերը մեկ գրուպ, իսկ այս փայերը բոլորով ին դարբեր կատեգորի է, մեջի մի կործածված միջուկները, այդ գարակիով փախ պեստին, որ գա, վա, բոլոր սիդնի հայեր անպայման պետք է գալ եվ այս փայ փորձել Սարի Հիլզի մեջ, լոտ փայ։ Լավ, ըստ այն, որ այս մարդը այն վարգանը կսպասե, որ ասենք ամենեն համովը ուրեր։ Առաջ որ ասեմ drum roll, բոլորն էլ համով էին։ Չէ, իրականության մեջ, եթե մի քանի ասեն կատեգորիներ դիտամ, որովհետև լոտ փային կատեգորին նման դարբեր է, իրականության փայի օրենքներով չի խաղար փայ շինելու, ամեն փափ պեստրիեր եւ վրայի այդ փացությունը որ գա, որ փոխերիգի պես կրնաս վերեն chicken gravy ընտնել, դա փորովին դարբեր բան մնի։ Անորոշ չեմ կարող ձեր կրնամ ամեն փայերը նույն կատեգորիի մեջ դնել, բայց ան փայերը, որ ամենեն շատ սիրեցի, Tiv 1 Burke Street Cafe-ին փայերն մեգներ, beef brisket-ը, քենտանալիքեր, աս կաֆեին միջուգը, դագի ամանը, գարակով լալը եւ վրայ փափ պեստրին քենտանալիքը։ Ինձ համար Tiv 1 ամենեն համովը անիգա էր։ Եվ եթե ուրիշ լավ դեղեր ալ պիտի հիշեմ, որ բավական սիրեցի Newtown-ի փոխանակ Puff Pastry Tunnel-ը վրան ուներ քետնախնձորի, ասենք բզդիկ գդորներ, եւ դա գնալ գարակով, չիզով, հարուստ միջուկով եւ համով գրեյվիով Python Newtown նորեն բավական համով էր, ինձ համար լավ փայերն էր նորեն։ Այսպեսով սելներ մեր հայտակիրը վերջ կգտնե, հուսամ սիրեցիք եւ բիդիկակ եւ համդեսեք այդ փայերը։ Հաճիկ լայք կրեք, սաբսկրայբ ալրեք չանելին, որպեսի գարենակ հաջորդ հայտակիններից իդեր։ Միչև մեր հաջորդ անտիպումը, յալա բայ։